Ողջույն սիրելիներս։ Տեր թողորնի ձեզ։ Մենք էլ օրնենք Տիրոջս, սա թող բումերանգ լինի միշտ, փոխադարձ լինի։ Լավ օրեր եմ մաղթում ձեզ։ Սիրենք Տիրոջ խոսքը, խրատը, կարդանք, հաճախենք եկեղեցի։ Հիշեք, որ մենք 7-րդ օրը չունենք ձեզ համար խոսք, միշտ ասում եմ ես, որ ուղղորդեմ ձեզ եկեղեցիները, գնացեք։ Գնացեք Տիրոջ տունը, փառաբանեք Տիրոջը, հաղորդակցություն ունեցեք Սուրբերի հետ, սա շատ կարևոր է, սա Տիրոջ պատվիրանն է։ Ես ուզում եմ մի սաղմոսից կարդալ 34-րդ սաղմոսը, առաջին խոսքից. Տիրոջը կորնեմ ամեն ժամանակ, նրա փառաբանությունը միշտ իմ բերանումը պիտի լինի, թող իմ անձը Տերով պարծենա, խեղճերը թող լսեն և ուրախանան, մեծացրեք ինձ հետ Տիրոջը, թող իրար հետ բարձրացնենք նրա անունը. Ես խնդրեցի Տիրոջը և նա պատասխան տվավ ինձ, իմ ամեն ահ ու վախից նազատեց ինձ։ Ճաշակեք և տեսեք, որ Տերը քաղցր է, երանելի այն մարդը, որ հուսացած է նրան։ Ամեն շատ զորավոր տեղեր է սիրելիներս։ Եկեք ինչ որ կարդացինք այս խոսքերը սարքենք մեր սեփականությունը, ոնց որ գրված է այդպես էլ անենք, Տիրոջը օրհնենք ամեն ժամանակ, ամեն ժամանակ նշանակում է ամեն ժամանակ, այնպես չէ որ լավ վիճակում ենք, փառք Աստծո, լավ ենք զգում մեզ, օրհնենք Տիրոջը, բայց հանկարծ նեղության մեջ, հիվանդության և այլն սկսում ենք տրտմել, ինչ վիճակում էլ որ լինես սիրելիս, թող չփոխվի, մենք փոփոխական չենք, մենք անփոփոխ ենք, Հիսուս Քրիստոս նույնն է, երեկ այսօր և հավիտյան, մենք էլ պիտի նույնը մնանք, չփոխվենք սիրելիներս, լավ վատ միշտ օրհնենք Տիրոջը, փառաբանենք Տիրոջը, մեծացնենք Տիրոջը անունը, բարձրացնենք նրա անունը, մեր խնդրվածքը, մեր կախումը նրանից կլինի, երբ որ մենք սկսենք դա անել, մեր աղոթները անպատասխան չեն մնա։ Սիրելիս, շատ հավատացյալներ կան, դեռ չեն ճաշակել Տիրոջ քաղցությունը, երբ նային հարկը արգևի համը չեն առել, ճաշակեք, խոսքն է ասում, Տերն ուզում է, որ մենք նրան ճաշակենք, նա քաղցությունը, ճաշակենք, նա քաղցր է, նա շատ լավն է, սիրելին ես, ճաշակենք Տիրոջը, իր խոսքի միջոցով, աղոթքի միջոցով, նա ուզում է գա մեր հետ, ընթրիկ անի հայտնության 3:20-ը, այնպես որ նա փապակն է, որ մենք ճաշակենք նրան, և նա քաղցությունը զգանք մեր սրտերին, ինչպես Դավիթը ասեր, քո խոսքը իմ քիմքին մեղր է, անուշ մեղրից էլ քաղցր է, ահա թե ով է Տերը, մենք պիտի ճանաչենք մեր Տիրոջը, Տերը օրհնի ձեզ, միշտ փառաբանեք Տիրոջը, գնացեք, միացեք հոտին, փառաբանեք կիրակի օրերը, օրվա ընթացքում, ես շատ եմ սիրում, երբ որ միայնակ եմ, երգում եմ, լավ, վատ, բայց փառաբանում եմ Տիրոջը, օրհնում եմ Տիրոջը, դրսում, ներսում, խնդիր չունեմ դրանից, լավ եղեք սիրելիներս, ամեն։